Երբ որ մենք ընդհանրացնում ենք սուիցիդների կանխարգելումը, մենք գալիս ենք հետևյալ եզրակացության՝ պետական մոտեցում։ Այսինքն պետական կառույց հատուկ, որը պետք է կոորդինացնի այս հարցերը, գիտական մոտեցում, երևույթը պետք է ուսումնասիրվի անպայման։ Մենք Հայաստանում չունենք այդքան շատ մասնագետներ նման բնագավառի։ Ռեաբիլիտացիոն եւ բուժական մոտեցումներ, հիվանդանոցներ, որոշակի ծառայություններ, որտեղ նմանատիպ անձանց համար ստեղծված են համապատասխան պայմաններ, օգնություն եւ կանխարգելում ցուցաբերելու համար։ Որոշակի կառույցի ստեղծում, որը կապ պահպանի համաշխարհային առողջապահական կազմակերպության հետ, որտեղ շատ տրադիցիա կա կանխարգելման առումով, կան գրքեր բազմաթիվ թարգմանված։ Ես կարծում եմ, որ այդ գրքերը մենք պետք է նաեւ հայերեն թարգմանենք, հատկապես ռիսկի խմբում գտնվող մասնագետների համար։ Մարդիկ, ովքեր խորհրդատվություն իրականացնեն, վերապատրաստումներ իրականացնեն այս բնագավառում, լուսավորչական գործունեություն իրականացնեն հասարակության անդամներին, հասկանալի է, եւ շատ կարեւոր է, որ այդ կառույցը, որը պետք է կոորդինացնի այդ հարցերը, Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերում ունենա նաեւ իր ենթաբաժինները, որպեսզի ամբողջ Հայաստանը ընդգրկվի նմանատիպ ծառայությունների ցանկի մեջ, առանց հաշվի առնելու կենտրոնական եւ պերիֆերիկ մարզերն ու ստորաբաժանումները։ Սա շատ կարևոր մոտեցում է ինքը իրենից ներկայացնում։ Սուիցիդների կանխարգելումը ոչ միայն պետք է կատարվի ավտորիտար տարբերակի մեջ, նեղ մասնագետների, այլ նաեւ անձին ճանաչել տալ սեփական հնարավորություններին, հոգեբանական առանձնահատկություններին եւ միջնորդել, միջամտել, որպեսզի ծանր իրադրություններում անձը ինքը կարողանա ակտիվ պաշտպանական մեխանիզմներ իրականացնել, որպեսզի հոգեկան տարբեր տեսակի տրավմաները, հոգեկան տարբեր տեսակի վիճակները ինքնուրույն կարողանա հաղթահարել։ Սովորեցնել մշակույթ, որ ծանր դեպքերում, ծանր հոգեվիճակներում, տրավմատիկ իրադրություններում անհրաժեշտ է դիմել համապատասխան մասնագետների, դրանք բժիշկներն են, դրանք հոգեբաններն են։ Եվ ամենակարևոր առանձնահատկությունը մենք պետք է հասկանանք մի բան. մարդը փոքր տարիքից պետք է իմանա, որ ապրելը ամենամեծ երջանկությունն է։ Եվ բոլոր տեսակի, տարբեր տեսակի բացասական վարքային դրսևորումները, խոչընդոտները, դրանք փորձություն են, եւ մարդը պետք է սովորի այդ փորձությունները հաղթահարել։ Իսկ ամենակարևորը, ինքը պետք է հասկանա, որ ապրելը երկրագնդի վրա ամենամեծ պարգևն է, որը տրված է մարդու։ Конечно, с ростом уровня жизни, с ростом грамотности населения, с ростом грамотности медиков и психологов, которые обязаны вовремя распознать пограничную личность, которые обязаны подтолкнуть личность к выздоровлению, а не к повторным приемам амбулаторным. Это очень сложные социальные проблемы, но все-таки я считаю социальный рост. Социальный рост и так называемая та помощь больным или реконвалесцентам, или те, кто склонен впадать в это состояние, в том, чтобы население было занято и чтобы оно имело несомненную занятость, несомненная, и чтобы оно имело какую-то отдушину, чтобы все люди знали, что есть такие кабинеты, есть специалисты. И, наконец, я думаю, я надеюсь, уровень психологии, она изумительная наука, но она мало востребованная. То есть все кричат о том, что психологи нужны, но почти никто не умеет пользоваться психологом. Таким образом, рост уровня населения чуточку, рост уровня психологов, взаимоприятие, и удачи, наверное. И тогда, несомненно, даже при таком экономическом положении социальность этого явления, она значительно снизится. Ибо людская душа, она склонна адаптироваться ко всему. В принципе, человек может выдержать голод, холод, много лишений, лишь бы его нервы были более-менее на месте. Грубо говоря, вот так общечеловеческим языком.
я думаю, что если каким-то образом чуточку социальное что-то случится в обществе, в хорошем смысле, какое-то спокойствие, наверное, возникнет, надежда какая-то. Или успокоенность сегодня, или успокоенность на завтра в виде надежды. Вот это приведет к тому, что уровень этого явления снизится, но к этому приведет работа с этим явлением. То есть диагностика, распознавание и помощь этим людям. Помощь грамотная. Не забирание в сумасшедшем доме и не пустые газетные статьи, а грамотный медицинский, мягкий медико-психологический подход. Социально-медико-психологический подход. Նախ եւ առաջ մենք պետք է շատ ուշադիր լինենք մեր հարազատների նկատմամբ եւ նաեւ այլ մարդիկ, որոնք սոցիալական մասնագիտություններ ունեն եւ առնչվում են դեռահասների հետ, որոշակի խոցելի խմբերի հետ, նախ եւ առաջ անհրաժեշտ է զգոնություն, ուշադրություն մարդու արտահայտությունների, խոսքերի նկատմամբ, որովհետեւ նման մտքեր ունեցող անձը այսպես թե այնպես դրսևորում եւ իր խոսքի մեջ ինչ-որ ձևով արտահայտում է նման մտքերը, այնպես որ դա ուղղակի մեզանից նախ եւ առաջ ուշադրություն է պահանջվում, դա համարում ենք գործոն է, որ երբ որ մարդը ապրում է լիարժեք կյանքով, երբ որ մարդը գիտի ճանաչում է ինքն իր ռեսուրսները, կարողանում է ինքն իրականանալ, միանշանակ ամենավերջինը իր մտքով անցնում է չլինելու միտքը, դրա համար սկսել կանխարգելումը պետք է դեռ դպրոցներից, դեռ մանկապարտեզներից, բայց դպրոցում հատկապես դեռահասության շեմին տալ դեռահասին բոլոր գիտելիքները, ձևավորել նրա մոտ ստրեսակայունություն, այդ ամենը կօգնի հետագայում դժվարություններին ավելի կայուն լինել, դիմանալ, գտնել այլ ընտրանքներ եւ ոչ թե գնալ հանձնման ուղիով։